Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է։ Խոսապողի մոտ են Սաբիր Երևանցին, Նիգար Ջամալը եւ Սաբինա Բայրամը։ Նոյեմբերի 6-ին Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը ընդունել է Կորեայի Հանրապետության Առևտրի Արտոնաբերական Պալատի եւ ՍԿ ԳՌԱՊ ընկերությունների խմբի նախագահ Չեյ Թայևոնի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման մտքերը փոխնակցին է կատարել մի շարք արդիական հարցերի շուրջ։ Արտաքին գործերի նախարարությունը հայտնել է, որ ականներից տուժածների թիվը հասել է 337-ի։ Այս մասին ասվում է սոցիալական ցանցում Ադրբիջանի արտգործնախարարության հրապարակման մեջ։ Երեք ականի պայթյունի հետևանքով վիրավորվել է 1960 թվականին ծնված ադրբիջանցի քաղաքացի։ Այս ողբերգությունը ևս մեկ անգամ ապացուցում Հայաստանի ստեղծած ականային սպառնալիքի սարսափները, նշված է հրապարակման մեջ։ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական դիմում է խնդրել Ադրբեջանի կառավարությունից Խանքենդիի հայ բնակչության վերադարձի համար, իսկ ինքը պատրաստ է արդյոք արյունոտյան ադրբեջանցներին կոչ անել վերադառնալ Երևան Գյուչը։ Այս մասին ասել է սոցիալական հետազոտությունների կենտրոնի խորհրդի նախագահ Զահիդ Օրոջը, սոցիալական հետազոտությունների կենտրոնի վերադարձ արյունոտյան ադրբեջան մեր մշակութային ժառանգությունը պատմական հողերում գրքի 2-րդ հատորի շնորհանդեսի ժամանակ։ Վերջին 200 տարիների ընթացքում մեր ազգային հարությունը առնվազն 7 անգամ թալանվել Սակայն տարածաշրջանում, որտեղ այժմ ապրում ենք մենք ադրբեջանցիներս, վերջին 30 տարիների ընթացքում դարձել են տնտեսապես ավելի հարուստ և հեղինակավոր, քան հայերը, ասել է նա։ Զայդորջը նշել է, որ ի տարբերություն հաղթանակի 27-ամյա երկար ճանապարհի Երևան Գյուչը Զանգեզուր վերադառնալը կարող է տեղ ունենալ մոտ ժամանակներում։ Ֆիզուլիի շրջան այցելած օտարերկրյա ճանապարհորդները Խոդաֆերին կամրջին ծանոթանալուց հետո հետևել են Հորադիզ գյուղի տարածքում ականազերծման գործընթացին։ Ճանապարհորդները տեղեկացվել են Հայաստանի կողմից տարածքների ականներով ախտոտվածության և ականների ու այլ ձնամթերքի մաքրման աշխատանքների մասին։ Նշվել է, որ Ֆիզուլիի շրջանը համարվում է ականներով ու պայթած ձնամթերքով ամենաախտոտված տարածքներից մեկը։ Այնուհետև օտարերկրյա ճանապարհորդները հետևել են տարածքում հայտնաբերված ականների վնասազերծման գործընթացին։ Հայաստանում գրանցված է ավելի քան 25,000 պատմական հուշարձան, և թվարկված իսլամական հուշարձաններից ոչ մեկը նշված է որպես ադրբեջանական ժառանգություն։ Այս մասին ասել է մշակույթի փոխնախարար Սադատ Յուսիֆովան, սոցիալական հետազոտությունների կենտրոնի վերադարձ արևմտյան Ադրբեջան։ Մեր նյութական և մշակութային ժառանգությունը պատմական հողերում գրքի 2-րդ հատորի շնորհանդեսի ժամանակ։ Մենք իրավունք ունենք դատելու Հայաստանին ոչնչացված պատմամշակութային ժառանգության համար, հավելել է փոխնախարարը։ Սադատ Յուսիֆովան նշել է, որ նման երևույթների հետ կապված պետք է հետազոտություններ անցկացվեն միջազգային մակարդակով։ Արևմտյան Ադրբեջանի հանրությունը կոչ է արել միջազգային կազմակերպություններին հրաժարվել երկակի չափանիշներից և արդար դիրքորոշում բռնել, հայտարարել է համանքի մամուլի քարտուղար Ուլվիա Զուլֆիգարը, վերադարձ Արևմտյան Ադրբեջան մեր նյութական և մշակութային ժառանգությունը պատմական հողերում գրքի շնորհանդեսի ժամանակ։ Նա նշել է, որ Հայաստանում ադրբիջանական, նյութական և ոչ նյութական մշակութային ժառանգությունը ոչնչացվել է նույնիսկ մինչ ադրբիջանցիների տեղահանումը։ Արևմտյան Ադրբեջանում ավերվել է ավելի քան 300 մսկիթ և մոտ 500 գերեզմանոց։ Համայնքի մամուլի քարտուղարը անհետեթ է անվանել միջազգային կառույցների հայտարարությունները Ղարաբաղում քրիստոնեական հուշարձաններին սպառնացող վտանգի մասին, հիշեցնելով, որ հենց Ադրբեջանի պետբյուջեի հաշվին է այդ հուշարձանները վերականգնվում։ Ավարտվել է 26 երկիր ներկայացնող 50 օտարերկրյա ճանապարհորդների խմբի երրորդ այցը Ադրբեջանի ազատագրված տարածքներ։ Ուղևորության ընթացքում հյուրերն իրենց աչքերով են տեսել Ֆիզուլիում, Աղդամում, Շուշայում, Ջաբրայելում, Լաչինում, Քելբաջարում և այլ ազատագրված տարածքներում հայերի կողմից իրականացված վանդալիզմի բոլոր ապացույցները։ Այսի առաջին օրը նրանք եղել են Ֆիզուլիում, ապա այցելել Շուշա։ Այստեղ Շուշայում ճանապարհորդները ծանոթացել են քաղաքի ամրոցին, գործադիր իշխանության շենքին, որը կառուցվել է քաղաքը օկուպացիայից ազատագրվելիս հետո, ինչպես նաև զբոսնել ջդր դյուզում։
Այսի երրորդ կետը Աղդամներ, որը հայտնի է որպես Կովկասի Հիրոսիմա։ Աղդամում զբոսաշրջիկները ծանոթացել են օկուպացիայի տարիներին Հայաստանի պատճառած ավերվածություններին, այցելել պատվո հուղարկավորության ծառուղի, Աղդամի պետական դրամատիկական թատրոն, որտեղ նրան ցուցադրել են նախաօկուպացիոն շրջանի կադրեր։ Ֆրանսիայի Մոնպելիե քաղաքում անցկացված Եվրոպայի առաջնությունում ևս մեկ ադրբեջանցի ձյուդոյիստ նվաճել է ոսկե մեդալ։ Մրցումային վերջին օրը պատվո հարթակ է բարձրացել 100 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Զելիմ Կոցոևը։ Եզրափակչում մեր մարզիկով հաղթել է Վրաստանի ներկայացուցիչ Իլիա Սուլամինիձեն, դարձել է Եվրոպայի չեմպիոն։ Նշենք, որ ավելի վաղ Հիդայեթե Իդարովը նվաճել էր ոսկե մեդալ հաղթելով իր բոլոր մրցակիցներին։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է անպամծություն, հիմնականում առանց տեղումների եղանակ, օրվա ընթացքում ժամանակ առ ժամանակ սպասվում է հարավային քամուշ գնացում, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 14-18, ցերեկը 18-23 աստիճան տաքություն։ Ադրբիջանի շրջաններում կդդվի հիմնականում առանց տեղումների եղանակ, առանցին վայրերում սպասվում է արևմտյան քամուշ գնացում, օդի ջերմաստիճանը գիշերը 10-15, ցերեկը 20-25, լեռներում գիշերը 4-8, ցերեկը 11-16 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանկենդիում սպասվում է 13-17, Աղդամում, Ֆիզուլիում 22-23, Ջաբրայելում, Զանգիլանում, Կուբատլիում 17-20, Լաչինում և Քելբեջարում 10-12 աստիճան տաքություն։ Արդյոք 2 ու 7 FM